Խաղաղություն ձեզ սիրելի քույրեր եղբայրներ, սրդան շնորհակալություն հայտնենք հորը որդուն և սուրբ հոգուն, Աստծո սիրո անսահման և նրա համբերության երկայնամտության համար, որ մեզի համար ունի, որ սիրով համբերում է, որպեսզի մենք դաստիարակվենք սուրբ հոգու դպրոցում և հասնենք իրեն ուզած հասակին, Սուրբ հոգու ձեռքով Աստծո խոսքով դաստիարակվելու ծիրելն էլ միայն Աստծո խոսքի մեջ է հարստությունը երկրի բոլոր հարստությունները Աստծո մասնիկի հետ չեն կարող հավասարվել թող Տերը փառավորվի մենք ամենքս դա սովորելու ենք Գարան դասարանում անցումային շրջանը որ արդեն փոխվելու ենք ոչխարի դասարան մեր հարցերը խնդիրները արդեն լուծվելու են մեր մեջ և մենք արդեն իսկ պատրաստի հոգիներ ենք լինելու Կարան դասարանում դաստիարակվելու ենք ոչխարի դասարանում հմտություն ենք ձեռք բերելու և պատրաստվելու ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի կալոստին իրեն դիմավորելու թող Տիրոջ անունը փառավորվի մենք այսօր շարունակելու ենք Սիրելիներ, այսօրվա Սուրբ Հոգու դպրոցի թեման Կարի դասարանում սովորելու է դաստիարակվելու և վերապատրաստվելով միայն կարող ենք հոգով պաշտել Աստծոն Եթե մենք չենք սովորում և ցանկություն չունենք սովորելու, դաստիարակություն չենք ստանա և չենք կարող վերապատրաստվել դառնալ Աստծուն հաճելի մարդ և պաշտել ամենակարողին հոգով և ճշմարտությունով։ Սա իրականություն է, սիրելիներ։ Մենք գիտենք հոբը, որ միայն ականջով է լսել Եվ նա ականջով լսածի ձևով է պաշտում Աստծուն, որը գրված է 42:5-ում Հոբի գրքի 42:5 Ես միայն և ինքը երբ որ արդեն հասավ դաստիարակության և նրա հոգևոր աչքերը բացվեցին նա արդեն իսկ տեսավ հոգիով Աստծուն նա առանց թաքցնելու բացականչեց ասելով ես միայն ականջով էի լսեք ու մասին աստված իմ բայց հիմա իմ աչքերովս կտեսնի քեզ դրա համար ես իմ անձը կարամարեմ հողի և մոխրի վրա կզղճամ ալելույա Սիրելիներ, բոլոր հոգևորները, որոնք ուզում են հասնել փրկությունը ժառանգելու Քրիստոս Հիսուսի բերած այրան թողության փրկությունը, որ Գողգոտայի խաչի վրա մասված մարդուն տվեց, հարություն առնելով նրան արտարացնեց, նրանք պայքարելու են, ովքեր ուզում են փրկվել, բայց նրանք, ովքեր իմիջայլոց են նայում, արտակնապես ծույլ են ծառայում, թուլության մեջ են, Եվ միշտ կայտակղված վիճակի մեջ են, չեն վերափոխվում, ադամիշտ չեն հրաժարվում, նրանք Աստծո գալուստի ժամանակը սիրելիներ, նրան ցույցը և հավատը կորելու է։ Դրա համար պետք է հիմիկվանից պատրաստվել, թողեք ամեն ինչ մտեք Սուրբ Հոգու դպրոցը, Երկրավոր բոլոր բաները ժամանակավոր են, երկնայինը հավիտենական, մի փոխեք տեսանելի բանը անտեսանելի հետ։ Երկրավոր թակավորությունը սատանայի թակավորությունը աստո թակավորության հետ։ Լույսը խավարի հետ մի փոխեք։ Ձեր հայացք ուղղեք Աստծոն, թող Տերը փառավորվի սիրելիներ։ Դրա համար սիրելիներ, յուրաքանչյուրս մենք ունենք Հնարավորություն Աստծոն պաշտելու, երկրպագելու և փառավորելու նրա սքանչելի անունը հոժարակամ։
Այս ամենը տված է մեզի, որպեսզի մենք Աստծով Աստվածային բնության հաղորդակցվենք։ Դրա համար, սիրելիներ, ինչպես նախորդ թեմայում ես ասացի առաջի Հովաննու 2:15-16 խոսքը, մի սիրեք աշխարհը, ինչ որ աշխարհի մեջ է, ով որ աշխարհը կսիրե, հորը սերը անոր մեջ չկա, որովհետև ինչ որ աշխարհի մեջ է, աշկերի ցանկությունն է, մարմնի ցանկությունն է, եւ այս կյանքի անբարդավանությունը հորմեն չէ, աշխարհինն է, աշխարհն էլ կասնի, նրա ցանկությունն էլ կասնի, ով որ Աստծո կամքը կկատարի, հավիտյան պիտի ապրի, փառավորվի Աստծո անունը։ Սիրելիներ, մենք ի վերջո հասկանանք, ստապվենք, վերափոխվենք, թողնենք ապագանյալ աշխարհը, մտքերը, ցանկությունները, մեր հին մարդը, որ խապեպած ցանկություններով ապագանված է, թողնենք, հրաժարվենք, առհամարենք, եւ կան կենտանի Քրիստոսին ձերսի, որևիցե բան թող չգրավե ձեր սրտի վրա եւ իմ սրտի վրա, պետք է լինի Աստծո թակավորությունը, Աստծո խոսքը եւ Սուրբ Հոգու զորությունը, ամեն։ Թող Տերը փառավորվի։ Առաջին Պետրոս 5:6-ում գրված է, ուրեմն Աստծո հզոր բազուկիտակ խոնարհվեք, որպեսզի ձեր ժամանակին բարձրացնե, եւ ձեր ամեն հոգը նրա վրա ձգեցեք, որովհետեւ անիկա ձեզի համար գոհոկա։ Սա շատ կարևոր ուղերձ է, որ Պետրոս առաքյալը ուղել է յուրաքանչյուրիս, որ լսում ենք Աստծո խոսքը, կարդում ենք Աստծո խոսքը։ Սա մեր կյանքի իրականությունն է, սա մեր կյանքի տանող ճանապարհի ուղեցույցն է, որպեսզի մենք յուրաքանչյուրս մշակվենք Աստծո խոսքով եւ նրա զորությունով, Սուրբ Հոգու կրակը մեր սրտերի մեջ թակավորի, եւ մենք սիրով արմատացած իրարու հետ հաստատվենք Աստծո խոսքի մեջ, եւ Աստծո խոսքը մեզի եւ կերակուր է, եւ խմելիք է, եւ ուրախություն է, եւ ցնծություն է, եւ հավիտենական կյանք է։ Մի փոխեք որևիցե բան Աստծո խոսքի հետ, հասունացած հոգիներն են միայն Աստծո խոսքի վրա մտածում։ Սիրելիներ, այս երկրորդ դասարանը, որ կոչվում է Գարի դասարան, այս Գարի դասարանում, սիրելիներ, ինչպես մենք գիտենք, որ Գարը միայն ուզում է մոր կատը, մոր փաղաքշանքը եւ նրա մտերմությունը, եւ մեր բանական անխարդախ կատը Քրիստոսի խոսքն է, Քրիստոսի բերանից ելած պատգամն է, որ կյանք է տվել մեզի։ Եսայի մարգարեության 61-րդ գլխում գրված է, «Էլի լուսավորվիր, քո լույսը եկավ, և տիրոջ փառքը քո վրա ծագեցավ, այ երկիրը մարախուղը կտիրե, բայց քո վրա Աստծո լույսը պիտի տիրե, փառավորվի տիրոջ անունը»։ Սիրելիներ, անմնացորդ նվիրվել Աստծոն, հավատքով խառնված աներձությամբ պաշտել Աստծոն, աներձ ասինքն առանց որևիցե թերության, որը մեզի կտանի իր ուրախության մեջ և կծուլի Քրիստոսի սիրո հետ, փառավորվի տիրոջ անունը։ Միայն այդ դեպքում կարող ենք դաստիրակվել։ Քրիստոս ասաց, «Խոնգերը ցիրես քո անձի պես»։ Մենք ինչքան է գուզեն մտածենք Քրիստոսի ասածի վրա, մենք չենք կարող մեր անձի նման սիրել որևիցե մեկին և նա մանավանդ անծանոթին։ Միայն կարող ենք դաստիրակությունը ստանալ Սուրբ Հոգու դպրոցի մեջ, որ մեր սիրտը լիարժեք
Տանք Աստծուն, հասնենք Աստծուն, ինչպես Քրիստոսը մեզ սիրեց։ Մենք էլ փոխադաստ նույն սիրով սիրենք ամեն մեկին։ Սիրելներ, դա խոսքով չէ, գործով ու ճշմարտությունով է։ Մարդիկ խոսքով են սիրում, բայց խոսքը պետք է գործի վերազվի։ Դրա համար սիրելներ, մեզի պետք է, որպեսզի յուրականչուրս Քրիստոսի խոսքը, ինչպես գրված է Հովաննու 6:64-ում, այն խոսքերը, որ դու խոսացիր, հոգի և կյանք են։ Այդ կյանքը մենք պետք է զգանք, պետք է շոշափենք, այդ կյանքին պետք է հաղորդակցվենք, այդ կյանքը պետք է տեղափոխվի մեր մեջ, որ մենք կարողանանք այդպես վարվել։ Եթե այդ կյանքը բացակայում է մեր սրտից, դա լոկ խոսք է և խոսքը չի կարող մեզի, կարող են մենք մեր անձի փառքի համար ինչ-որ բան անենք, բայց երբ որ խոսքը բնակվի մեր մեջ, մենք արդեն այդ ամենը վերածվի Քրիստոսի սիրո, ոչ թե մեր անձի փառքի համար, հապա Քրիստոսի փառքի համար կանենք, թող Տերը փառավորվի սիրելներ։ Այսինքն Քրիստոսի խոսքը ընդունեցինք և կյանքը հայտնվեց մեր մեջ, ինչպես գրված է Գործ Կարակելոց 17-րդ գլուխ 25-ից մինչև 29-ը խոսքն է, ես համարոտ եմ ասելու, «Քանզի ին կուտա ամեկին կյանք և շունչ, անով կապրինք կշարժվինք և կանք»։ Փառք Տիրոջը։ Սա կարևոր է, սիրելիներ։ Եվ սա է մեր ուղեցույց ճանապարհը, Սուրբ Հոգու ուղեցույց ճանապարհը, որ տրված է յուրականչուրիս առաջնորդելու մինչև երկնային Երուսաղեմ հասցնելը։ Սուրբ Հոգին եկել է դրա համար, և Հիսուս ասաց, ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Աշխարհի վերջը ոչ թե մեր կյանքի վերջը, մինչև աշխարհի վերջի մարդը ստեղծված և իրեն գալուստը, մինչև իրեն գալուստը, որը կոչվում է աշխարհի վերջ, մինչև աշխարհի վերջը, մինչև իրեն գալուստը, Աստված մեզի հետ է, այսինքն հետ է, մեզի հետ է, ում հետ է, նրանք, ովքեր հոգով և ճշմարտությունով նվիրված պաշտելու և երկրպագելու են նրան, թող Տիրոջ անունը փառավորվի։ Դրա համար էլ, սիրելիներ, որպեսզի մենք կարողանանք սնուցում ստանալ, մենք պետք է մենք իննակառավարումից հրաժարվել, մեր իննակառավարումից, մենք պետք է չկառավարենք մեզ, հավա Քրիստոսը պիտի կառավարե մեզ, Քրիստոսի հոգին եկել է մեզի կառավարելու, մեր միտն ու էությունը դարձնելու կենդանի Աստծոն։ Սիրելիներ, մենք այդ ամենը զգում ենք, տեսնում ենք և ականատես ենք, կարող ենք մարդկանց է պատմել, վգայել, որ Քրիստոսը ապրում է մեր մեջ և մենք մեր ուրախությունը լեցված է, պարուրված է Քրիստոսի սիրով։ Ալելույա։ Մենք ունենք երաշխիք և ուրախություն կամ մեր մեջ և տագնապ չկա, որովհետև տագնապը և վախերը անետացել են Քրիստոսի անունից, երբ որ քո անձը նվիրել ես Աստծուն։ Եվ ոշխարի դասարանում սիրելիներ, երբ որ մենք դուք փոխվեք ոշխարի դասարան, ես արդեն իսկ ոշխարի դասարանում եմ սովորում, դուք կտեսնեք, որ ձեզի համար ամեն ինչ արդեն իսկ ձեր հոգևոր և մարմնավոր տեսանկյունից դուք միայն տեսնում եք Աստծուն, և որևէ բան ձեզի հետաքրքիր չէ, բացի Աստծո թագավորությունից։ Ինչքան մոտենում են օրերը, դու ուրախանում ես, որ քո կյանքից մի օր արդեն իսկ պակսավ, մոտեցավ ավելի Քրիստոսի գալուստին, քո ուրախություն լեսվում է Աստծո սիրով։ Փառք Տիրոջը, և անվան ժամանակ էլ, հոգևորները մարմնի հոգու տարանջատման ժամանակ ուրախացել են, ուրախությամբ իրենց հոգիները հասնել են Աստծուն, նրանք ուրախ դեմքով այդպես ննջել են, որովհետև գիտեն ուր են գնում, կանգնած է այնտեղ Աստծո կողմից ուղարկված հրեշտակը, որ քո հոգին տանելու է սպասարան,
Եվ այդ սպասարանի հոգիները աստուծմով ննջածների համար ուրախություն է, որ նրանք պետք է վերջի փողը հնչեցնելու ժամանակ նրանք գերեզմանների ծառայություն առնեն եւ դիմավորեն Հիսուս Քրիստոսին։ Մենք էլ ողջ մնացած եղանք, օտերի մեջ պիտի դիմավորենք Աստծոն։ Մեկս մեկ մխիտարեցեք այս խոսքովը, ամեն, որը գրված է առաջի Թեսաղոնիկեցիս 4-րդ գլուխ։ Սիրելիներ, մեր հայացք ուղղենք Աստծոն եւ սպասենք այն երջանիկ օրվան Հիսուս Քրիստոսին, որ գալու է իրեն ընտրյալները հավաքելու։ Մենք դրա համար ենք ապրում, թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Մենք եթե մենք սովորում ենք քարան դպրոցում եւ դաստիարակվում ենք, սիրելիներ, դրա համար մեզի պետք է, որպեսզի մեր հայացքը միշտ ուղված լինի եւ ընտեսանության եւ աղոթքին եւ Աստծո խոսքին վրա մտածելուն եւ ծառայելուն, որ մենք Աստծուն ծառայենք, Աստծո կամքը կատարենք։ Մենք ոչ թե ծառայելու ենք փրկվելու համար, մենք փրկված ենք, դրա համար ենք ծառայում Աստծոն։ Գործերով չէ փրկությունը, մենք փրկված ենք, դրա համար էլ պետք է գործենք։ Փառ Տիրոջը, սիրելիներ, սա մեծ ուրախություն է, թող Տիրոջ անունը փառավորվի։ Մենք անցնելու ենք արդեն 3-րդ դասարանի, որը կոչվում է ոչխարի դասարան։ Սիրելիներ, հասունացած հոգին չի ձանձրանում։ Նրանք, ովքեր ոչխարների դասարանում են, նրանք չեն ձանձրանում։ Նա Աստծո խոսքը առաջինը կարդում են, ինչպես գրված է Հեսուի 1:8-ում. «Այս օրենքի գիրքը քո բերանեն չսադվի, ցերեկ և գիշեր սրա վրա մտածես»։ Եթե դու քեզի համարում ես ոչխարի դասարանն ես, բայց բացակայում է Աստծո խոսքի վրա մտածելը, կարտալը, պարաբելը, դու մի կարծեթե ոչխարի դասարանում ես։ Եվ շատերը կան, որ ամբողջ կյանքում սովորում են ոչխարի դասարանում, ուզում են միշտ սովորում են, բայց երբեք չեն կարող ճշմարտությունը ճանչնել։ Սիրելիներ, նրանք արդեն նրանց միտքը, նրանց էությունը բտածած է։ Որ տասնյակ տարիներ գալիս են եկեղեցի, գնում են, բայց Աստծո խոսքը նրանց համար ծանրալի է, նրանք ծանրանում են կարտալուց, մտածելուց Աստծո խոսքի վրա։ Ինչ հավատացյալ, եթե Աստծո խոսքը քեզի համար տանջանք է և քեզի համար ծանրություն է։ Սա միջանգյալ եմ ասում, ծույլ հոգիներին է վերաբերում սա։ Բայց եթե դու մտածում ես Աստծո խոսքի վրա, Աստծո խոսքի վրա մտածելուց, սիրելիներ, եւ պարաբելուց, եւ քո ներքնաշխարհը քեզի մղում է նաեւ, որպես քո ծառայություն սերմ ցանես, ավետարանչություն անես, ծառայություն անես։ Նրանք, որ գնում են սերմը ցանելու լացով, աղոտքով գնում են ավետարանչության կամ մեկին վգայելու, կամ ունեն հոգիներ հավաքած, որոնց հետ աշխատում են, եթե դու աղոտքով չես աշխատում, չես գնում լալով սերմը ցանելու, եթե դու գնաս լալով սերմը ցանելու, ցնծությամբ, ուրախությամբ ծորենի հասկ հավաքած կուկաս։ Եվ Աստված կօրհնեք ու ծառայությունը, Փառ Տիրոջը, սիրելիներ։ Մենք յուրաքանչյուրս պետք է հասկանանք և պետք է ըմբռնենք։ Եվ 4-րդը, բոլոր հեռացածները, որոնք հեռացել են եկեղեցուց, գայթակղվել են այս կամ այն պատճառներով,
Եթե դու զորավոր ես, կարող ես տգարի տգարությունը վերցնել, այսինքն ոչխարի դասարանում են, աջելով դառնում Քրիստոսով զորավորներ, որ կարող ես մեկին էլ օգտակար լինես, թող Տերը փառավորվի. Հովանու ավետարան 8:47-ում գրված է, այն որ աստուծ մե աստծո խոսքին մտիկ կենե, այսինքն ես ծառայության մեջ ինքը կընդգրկվի, և այդ ծառայությունը կկազմակերպե, ինքը Ստիգյան ոչխարի դասարանում սիրելն էր, մենք արդեն կոչվում ենք չապոաս հոգիներ, որովհետև Քարան դասարանում մենք դաստիարակվել ենք, իսկ Գայլի դասարանում մենք ազատագրվել ենք ներքին բոլոր պայքարից և անունություններից. Եվ Գարի դասարանը մենք խոնար Գարան նման բնություն այդպես է մեզի բացադրում, որ նրանք որևիցե բանից չեն վախենում, միամիտ են, նրանք միայն մտածում են, որ իրենց մայրը կա, ուրեմն նրանք ապահով են, մեր Քրիստոսը կա, մենք կառներն ենք Քրիստոսի, և մենք ապահով ենք, ինչ որ լինի, մենք ապահով ենք, իսկ եթե դառնանք ոչխար, եթե մեզի մավան է տանեն, ինչպես Քրիստոսին մունչ կետող մատկին նման, երբ որ նրան տարան խուզելու, իրեն բերանը չբացավ, նրա ամբողջ մարմինը գամ ծեծված էր, նախատված էր, պատրվել էր նրա մարմինը, արտաքինը, պատրված այրուն էր հոսում, բայց իրեն բերանը չէր բացում, իրեն ծեծողների և նախադողների առաջ, որովհետև Աստծո խոսքի զորության ներքո էր ապրում, ամեն փառք Տիրոջը սիրելներ, ես ուզում եմ սիրելներ ձեզի յուրականջուրիդ ներկայացնել, որ Աստծո խոսքի զորությունը շատ գերազանց է, սիրելներ, շատ գերազանց է, և այդ գերազանց Աստծո խոսքի զորությունն է, որ մեզի պահում է, սիրելներ, Աստծո խոսքը ինչպիսի աննկարագրելի զորություն ունի, մարդի էությունը փոխելու, մայից կյանք սատանայի իշխանությունից Աստծոն դարձնելու, ինչպիսի զորություն ունի, և այդ զորությունը սիրելներ մեր ուրախությունն է, ամեն, որով մենք ազատագրված ենք, թող Տերը փառավորվի. Իսրայելի ժողովուրդը 40 տարի անապատով ման եկան, որ ոչ նրանց հանդեսները մաշեցան, ոչ է կոշինները. Աստծո խոսքը այնպիսի զորություն ուներ, որ երեխան փոքր էր, իրեն հանդեսը, իրեն հասակի հասունության հետ կախված էր, հանդեսն էլ Աստծո խոսքի զորության մեծացավ, և կոշիկներն էլ, և չմաշեցին. Սա կատարյալ հրաշք է, որ Աստծո բանականությունից վեր բան է. Հասկացեք Աստծո խոսքի ինչպիսի զորություն ունի մարդուն ներքին աշխարհը փոխելու. Ինչի համար մարդիկ փոխված չեն, որովհետև նրանք Աստծո խոսքին չեն վստահում, Աստծուն չեն վստահում. Որովհետև Աստծո խոսքի ներկայությունը և նա զորությունը չեն ճաշակած. Մենք աղաչում ենք ձեզ, սիրելիներ, որպեսզի դուք յուրականջուրդ Աստծո խոսքի ենթակայության տակ մտնելով աղաչեք, որ Աստծո խոսքը ձեր կյանքի մեջ իրագործվի, տեղ կդնի, և դուք ենթարկվելով նրան, նրա կամքին ծառայելով, միայն նրա ուզածը կատարենք մենք բոլորս, և ուրախացնենք Աստծոն. Աստված ուրախանում է, երբ որ իրեն խոսքը տեղ է գտնում մեր ներքին աշխարհի մեջ,
մենք առաջնորդվում ենք իրան խոսքով։ Մեր միտն ու էությունը դաստիարակված է նրա կամքով։ Մեզ ուրախություն է երկրի վրա ապրելը միայն նրան պաշտելով։ Թե չէ մնացած բաների վրա ուրախանալը դրանք դատարկություններ են, բացի Աստված պաշտությունից։ Աստծո խոսքը հոգիներին տանում է սիրով դիմակայելու։ Ուրեմն սպառնալիքներին, չարչարանքներին, նույնիսկ Քրիստոսի համար մահվան կոպում է մարդուն, դաստիարակում է, որպեսզի մարդուն ներքնաշխարհը լիարժեք հանձնված լինի Աստծո ենթակայությանը։ Եվ դրա համար էլ Պողոս առաքյալը, երբ որ հասունացավ հավատքի մեջ, նա մայիս չէր վախենում, ուրախ էր, բանտ էին տանում, ուրախ էր, բանտում կոշղերի մեջ նստած, գիշերով ուրախ, նրանք երկ էին երկում, Աստուն էին փարաբանում, և նրանց ուրախությունը Աստծո հետ էր։ Ոչ էլ բանդարգյալները հասկանում էին, նրանք մտածում էին, որովհետև երկրի վրա կային այնպիսի մարդիկ, որոնք որ հոգեկան ապրումներ ունեին, մտածում են նրանք էլ էին հոգեկան, բայց երբ որ Աստծո զորությունը տեսան երկնքից եկավ և զորությամբ ցնցեց բանդը, հիմնահատակ ցնցում կատարվեց, ֆունդամենտալ, և կապանքները բացվեցին, կոշղերը ազատագրվան, այն ժամանակ ոտքի կանգնելով փառավորեցին, որ երկնքում Աստված կա։ Սիրելիներ, Աստծո մարդ կոչվելը ոչ մի բան չի նշանակում, բայց երբ որ դու ապրում ես Աստծո կամքով և Աստված քո մեջ, նրա զորությամբ վկայությունը ավելի զորեղ է, քան ստեքու բերանից ելած խոսքը, որ վկայություն ես անում։ Եթե մենք ապրենք Աստծո ուզածին նման երկրի վրա, եթե մենք որևիցե խոսք է չասենք, առանց խոսքի էլ մարդիկ կաբաշխարեն, տեսնելով մեզի յուրականչուրից, մեր պտուղը տեսնելով կարծեն, ով ես դու։ Դա մենք սովորելու ենք ոչխարի դասարանում և հմտանալու ենք, վերապոխվելու ենք, փառք Տիրոջը սիրելիներ։ Դրա համար Հռոմայցի 8:35-ում գրված է, ուրեմն ինչը պիտի զատե ինձ Աստծո սերից, նա արդեն իսկ 50 հոգևոր էր, նրա համար մահ ուրախություն էր, ժողովուրդը լաց էին լինում, երբ որ իմացան, որ նա Երուսաղեմ է գնալու, ասում են, եղբայր մի գնա, քեզի սուր է սպասվում, տանջանք, նա ասում է, ինչու գուլակ իմ սիրտս կճմլեք, ես ոչ թե Քրիստոսի համար ծեզվելու մեռնելու էլ պատրաստ եմ, ալելույա, փառք Տիրոջը։ Մենք կարող ենք մեր անձի համար վկայել, կարող ենք վկայել միայն խոսքով, բայց ոչ գործով։ Եթե որ դաստիարակվենք, գործը ցույց կտա, որ մենք անվախ ենք, թող Տերը փառավորվի։ Կամ սովը, կամ նեղությունը, կամ վտանգը, կամ սուրը, ամեն օր քեզի համար կսպանվինք, մորտվելու ոչխարի պես կտարվինք։ Առաքյալը արդեն պատրաստի հոգի էր։ Դրա համար Փիլիպեցիների ուղղված նամակում նա գրում է. Քրիստոսի մարմնից մեջ պետք է փառավորվի, թե ապրելովս, թե մեռնելովս, որովհետև ինձի համար ապրելը Քրիստոս է, մեռնելը շահ։ Փիլիպեցի 1:20-21 խոսք։ Սիրելիներ, մենք բոլորս հանդիպելու ենք այս խոսքի իրականությանը, ոչ թե խոսքը կարտալուն, հապա ներքնաշխարհով ենք հանդիպելու նրանք, ովքեր ուզում են փրկվել,
Պայքարելով փրկվել կնշանակեն մենք մեր մարմնից հրաժարվենք այդ տանջանքը, ալաձանքը, նեղությունը, սովը, սրածությունը ոչնչություն է գալիք Փառքի համեմատությամբ. Մենք սովորենք Քրիստոսից, ինչպես մեր Տիրոջը հալածեցին, թքեցին, նախադեցին. Եվ Թուկը նախադինքը մեր փրկության համար սիրով տարավ, մենք էլ պարտավոր ենք սիրելներ, որպես մեղավոր մարդիկ. Թուկը նախադինքը Քրիստոսի անվան համար տանել հեզությամբ և հասնել երկնային Երուսաղեմին Քրիստոսի անունով, Փառք Տիրոջը սիրելներ. Սա հրաշք է, լիարժեք Տիրոջը հասնված մարդը, մարդու պաշտոնը սա է նշանակում, հասնվել Քրիստոսի ու անոշ հանձնարարությունը կատարելով իրեն կամքին խոնարվելով մինչև մահ հավատարիմ կենալ, Փառք Տիրոջը։ Դրա համար է Կորինթացիների ուղեցում առաջի Կորինթացի 11 առաջինում գրված է. Ինձին նմանվեցեք, ինչպես ես Քրիստոսին. Սա մեծ ուրախություն է սիրելիներ. Աստծո թակավորությունը ոչ թե խոսքով է, հապա գործով և ճշմարտությունով է, առաջի Կորինթացի 4:20. Խոսքով մի ասեք, գործով մենք պետք է համոզվենք, որ մենք պատրաստ ենք։ Շատեր իրենց Աստծո որդի կոչում են, բայց Աստծո որդու որևիցե բան չունեն։ Անկամ գայլի դասարանում է չեն, որտև գայլի դասարանում սիրելներ շատերն են, բայց քչերը փոխում են գարի դասարան։ Այդ քչերի համար եմ ասում, որ անգամ չեն էլ գայլի դասարանում, գոնե այնտեղ փրկվողներ կան։ Երկրորդ Կորինթացի 10:11. Ուրեմն մարդը թող այսպես մտածի, թե մենք ինչպես ենք հերվեն, մոտենե նույնը լինենք, ինչպես մենք հերվեն, ինչպես ենք խոսքով և թուղթով, մոտենե նույնպես լինենք գործով, ոչ թե ես հերվից ձեզի ամպա գորգոր քարոզներ անեմ, և դուք ասեք, վայ, մեր Արդուշ եղբայրը ինչպես է փոխվել, ինչ հրաշալի վիճակ ունի արդեն, դեն, գործով և ճշմարտությունով այն ժամանակ նոր կհամոզվեք, որ իրոք այդպես եմ, թե ոչ, թե ես իմ անձը կխապեմ։ Սիրելիներ, մարդու սրտի ներքին փոփոխությունը առասպած պետք է լինի հոգով և ճշմարտությունով։ Խոսքը ամեն ինչ կարող է ասել, որովհետև լեզուն խոսում է սրտի ավելցածից։ Ես համաձայն եմ, որ խոսում է սրտի ավելցածից, ես համաձայն եմ Հակոբոս եղբորը։ Ինչ որ իմ սրտի մեջ կա, ես խոսելու եմ դա, եթե իմ սրտի մեջ կա Աստծո հոգու սորությունը, խոսելու եմ միայն աստվածպաշտության վրայով։ Եթե իմ ներքնաշխարհը փոխված է, պտուղը պետք է երևնա արտաքնապես էլ։ Եթե փոխված չէ իմ ներսը, իմ լեզուս պետք է խոսի սրտի ավելցածից, ապականությունից կամ երկրավոր բաներից։ Հոգևորներ, որոնք որ միմյանց այցելում են, առաջի խոսք ասում են խաղաղություն, համբերում են իրար, պաչիկ-պաչիկներ են անում, դա հոգևորի պարտականությունն է, բայց մնացած ժամանակները աշխարից ամեն բան շոշափում են, վերջում են նոր հիշում են, որ նրանք հավատացյալ են։ Մեր եղբայրներից մեկը, անցյալի պատմություն եմ ասում,
Երիվ մեկ 20 տարի առաջ։ Ուրեմն հրավիրել էի մեր տուն, նա եկա մեր տուն, շատ սիրելի եղբայր է, հիմա էլ կա այդ եղբայրը, ես շատ եմ սիրում նրան, անկերտության համար եմ սիրում։ Ուրեմն այդ եղբայր եկա մեր տուն, պաչիկ բաներ արեցինք ու նստանք, կանչել էի նրան խաշ ուտելու, այսպես ասեմ, որպեսզի մենք խաշի սեղանին մենք կարողանանք զրուցել հոգևոր բաների վրայով։ Բայց որ երբ որ մենք նստանք, ես շատ անգամ միայն լսելու դերում եմ, ուզում եմ լսել, որպեսզի ես դեմին ինչ անջնամ, ես լսում եմ նրան և հասկանալու համար դեռ նա ինչ հոգևոր վիճակ ունի։ Ներող կենի այդ եղբայրը, որ իրեն համար բացասական եմ խոսում, ներող է եղբայր ջան։ Ուրեմն այդ եղբայրը սկսեց մարմնավորը վերջացրեց, ծավարտուշ եղբայր, էլի տեղ ունի մեր տելու, երտամ ժամանակ անցել է, ես մեկ բան ասացի, եղբայր ջան, մենք հոգևոր ենք, մենք ինչ որ նստանք խոսացինք, բացի Քրիստոսից ամեն ինչ խոսացիր դու։ Այդ եղբայրը մինչև հիմա ուր գտնվում է ու որտեղ որ գնում է, վկայություն է տալիս։ Մեր Արտուշ եղբայրը այսպիսի դիտողություն էր, մինչև օրս այդ դիտողությունը իմ մեջ կարծում է իմ ներքին աշխարհը։ Սիրելիներ, հոգևորի հանդիպումը պետք է լինի հոգևոր խոսքի վրա խոսալով։ Մարմնավոր մենք աշխարհի մեջ միշտ մարմնավոր զրույց ենք ունենում բոլորի հետ։ Երբ որ ես ասացի առաջի օվանում 2:15-16 խոսքը, մի սիրեք աշխարհը ինչ որ աշխարհի մեջ է, այսինքն աշխարհի մեջ է նաև մարմնավոր խոսակցությունը, թողեք այդ ամենը, եթե դուք հարություն առաք ինչպես գրված է, Կողոսացից 3 առաջին, որ հարություն առաք միայն երկնայինը փնտրեք։ Մատթեոս Ավետարան 6:33. Սկզբից խնդրեք երկնքի արքայությունը եւ անոր արտարությունը։ Սիրելիներ, մեր անձը ինչի վրա ենք վարժեցրած։ Երկրորդ Պետրոս 1:10-11. Աստուծո համար եղբայրներ, ավելի ջան կրեք ձեր կոչումին եւ ընդրությանը հաստատվիք, որովհետեւ այսպես անելով բնավ պիտի չգնեք, եւ միայն Աստուծմով ձեզի առատորեն իրավունք պիտի շնորհվի երկնքի արքայությունը մտնել, փառավորվի Տիրոջ անունը։ Որովհետև սիրելիներ, գրված է Հռոմայեցի գրքում, մարմնավոր մարդը մարմնի բաներն է մտածում, հոգևոր մարդը հոգևոր բաներ։ Այստեղից երևնում է իմ վիճակը, ես հոգևոր եմ, թե մարմնավոր եմ։ Վերջապես մենք հասկանանք, որ մենք հասունության շրջանի մեջ պետք է մտնենք, այսինքն ոշխարի դասարան։ Որովհետև սիրելիներ, Գաղատացիների 5:6 գրված է. Քրիստոս Հիսուսի քով ոչ թրպադությունը բանը մե, ոչ է անթրպադությունը, միայն հոգիով պաշտելն է նրան։ Ասված փառավորվի սիրելիներ։ Եբրայեցի 3 առաջի գլուխ 6-րդ մեկել 6-րդ համար առաջի եւ 6 Սրբության ձգտող եղբայրն է, երկնային կոչումին մասնակիցներ։ Նայեցեք ձեր դավանության առաքյալին Հիսուս Քրիստոսին։ Մենք ում պիտի նմանվենք։ Մեր դավանության առաքյալին, որ հավատարիմ է Աստծո,
Vor իրեն դրա վիշտան վրա, որի տունը մենք ենք. Միայն թե այն համարձակություն և հույսին պարձանքը մինչև վերջ ամուր բռնենք. Սա է սիրելիներ յուրականչյուրի սպարտականության մեջ մտնում. Որ մենք ջանք ենք հանգիստը մտնելու. Սիրելիներ, երկրորդ Կորինթացից 3-րդ գլուխ 3-6 խոսք. Հայտնի լաձելի ձեզի, որ դուք Քրիստոսի թուղթն եք մեր սպասավորությունովը. Ոչ թե մելանով գրված, հապա կենտանի աստծո հոգիով, ոչ թե քարեղեն տախտակների վրա, հապա սրդին մարմնեղեն տախտակների վրա. Մենք վստահություն ունենք աստծո կով, Քրիստոսի ձեռքով. Մենք ոչ թե ինքզինքիս բամը բավական ենք համարում, հապա մեր կարողությունը աստված է ամեն, փառք Տիրոջը սիրելիներ. Սա ուրախացնում է մեզ. Առաքյալը, որ գրել է Կորինթոսի եկեղեցում, սա շատ կարևոր է սիրելիներ. Եվ մենք յուրականչյուրս է մշակվենք աստծո հոգիով և հասնենք Քրիստոսի ուծած հասակին, թող Տերը փառավորվի սիրելիներ. Մենք հիշենք մեր դավանության առաքյալին Հիսուս Քրիստոսի, որ չարչարանքներին կերպարանքը զոհաբերությամբ ընդունեց և մարդկանց փրկություն պարգևեց. Մենք բոլորս էլ վերիշենք այդ ամենը. Սուրբ Հոգու դպրոցից դուրս միայն անարագություն, սրպապղծություն, մանկապղծություն, սոդոմական մեղքեր և այլ բաներ են սովորեցնում. Եվ մարդիկ վարժված են դրանով և ապականում են իրենց ընտասկը, որպեսզի ավելի գեհենի որդիներ դարձնեն. Թողեք ամենը. Եվ դու էլ ասա, ինչպես Դավիթն է ասում, 119-րդ Սաղմոս 11 խոսք. Քո խոսքը իմ սրտիս մեջ պահեցի, որպեսզի չմեղանչեմ քեզի դեմ. Պահել խոսքը քո մեջ կնշանակե ընդունել, որ պահել. Եթե դու լիարժեք չհամաձայնվիս ընդունելու, դու չես կարող պահել, դու ընդունակ ես մեղանչելու և ապականության։ Երկրորդ օրինաց 11-րդ գլուխ 18 խոսք. Այսին խոսքերը ձեր սրտից հոգու մեջ պահեցեք. Այսին եթե աստծո խոսքը պահեցի իմ մեջ, որ չմեղանչեմ, մենք պետք է պահենք մեր սրտի հոգու մեջ. Եվ անգին գանձի նման, անգին գանձի համար երբևիցե մարդ չի մոռանում, եթե ինչ-որ սունդուկ ունի դրամով, դրամապանակ ունի կամ սեյֆ ունի, որի մեջ պահված է իրեն ունեցվածքը, նա երբևիցե չի մոռանա, թե ուրտեղ է, եթե ուղեղի խանգարում չունենա, որտև նա սիրտը կապված է դրա հետ, այսօր քո սիրտը ինչի հետ է կապված, դրամապանակի հետ, թե աստվածպաշտության հետ, դու քեզի ինքդ քեզի հարց տուր, ինչի հետ է կապված քո սիրտը, դու կարող ես հարց տալ և համոզվել, թե աստվածպաշտության մեջ ես, թե աստվածպաշտությունից հեռու։ Դրամա սիրելիներ, մենք պետք է խոնարվենք աստծո հոզոր բազուկի տակ, որ աստված մեզի բարձրացնե, որը գրված է առաջի Պետրոս 5:6-ում,
Ուրեմն Աստծո զոր ձեր կիտա կոնայեցեք, որպես նա ժամանակին ձեզի բարձրացնե։ Ձեր ամեն հոգսը անոր վրա ձգեք, որովհետև նա ձեզի համար կհոգա։ Սիրելիներ, նրանք ովքեր հասել են այս վիճակին, որ սովորում են արդեն ոչխարի դասարանում, նրանք կհասկանան ինչ եմ ասում, որ նրանցի նույնությունը կապված է Աստծո հետ, երկրավոր ոչ մի բան չի հետաքրքրում։ Ինչպես Պողոս Առաքյալը ասաց Ռոմայցի 8:35-ում. Այդ խոսքերը կարդացի. Մենք բոլորս պետք է դաստիարակվենք այդ դաստիարակությամբ։ Երրորդ դասարանում են, որը կոչվում է Գարի դասարան, հոգիների բոլորի կենտրոնացած միտն ու էությունը Աստծոն, որոնք հոգով և ճշմարտությունով են Աստծոն պաշտում։ Նրանց մտքի էության մեջ չկա որևիցե բան, որ կարող է նրանց խանգարել։ Միայն կարող է խանգարել օդի իշխանը, եթե քուսիրդը ճնորքով հաստատված չէ։ Հովանու 6:64, այս խոսքերը, զոր ես ձեզի խոսեցա, հոգի ու կյանք են, սրանք հոգի ու կյանք են, սիրելիներ։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Դրա համար նա, որ Աստուծո է, Աստծո խոսքին մտիկեն է։ Հովանու 8:47. Եվ այդ ժամանակ Աստծո խոսքին և ուշադրություն է դարձնում։ Ուրեմն նշանակում է, որ Աստծո խոսքը իր ոտքերին ճրակ է և շավրիներին լույս է։ 115-րդ Սաղմոս 105 խոսք։ Այսին առանց լույսի ուր գնանք մենք։ Պետրոս դասարտեր, ուր գնամ, հավիտենական խոսք ունես, հավիտենական խոսքի դուրը քո մոտ է։ Ուր գնամ, դու ել ասանույնը, ես ուր կարող եմ գնալ, Տեր, դու հավիտենական խոսքի ճանապարհը քո մոտ է, հավիտենական խոսք ունես դու։ Ուրեմն Հովանու ավետարան 21-րդ գլուխ 17-18 խոսք։ Հիսուս ասաց. Սիմոն Հովնանի որդի, հասկացիր, Սատանեն քեզ ուզում էր խալխալել, ինչպես ծորենը մաղով են խախլալում, բայց ես քեզի համար աղոտ կարեցի, որպեսզի քո հավատքը չպակասի։ Քրիստոսը, սիրելիներ, հոր հաճակովում մեզ համար աղոտ է անում, որ մեր հավատքը չպակասի։ Հովանու ավետարան 21:18. Ճշմարիտ կսեմ ձեզի, երբ որ դու պատանի ես, գոտին դու ես կապում, ուր որ կուզեր, այնտեղ կգնայր, բայց երբ որ մեծանաս, քո գոտիդ ես եմ կապելու, և ուր որ չուզելու ես, այնտեղ եմ ուղարկելու, ամեն։ Ոչխարի դասարանում է, որ մենք արդեն իսկ մեր մեջքը, մեջքի գոտին դա հավատարմությունն է, որ գրված է Եսայի 11:5-ում. Երիգամների գոտին ճշմարտությունն է, հավատարմությունն է, և մեջքի գոտին ճշմարտությունը։ Այդ ճշմարտության գոտին Քրիստոսը պետք է կապե մեր մեջքին։
Ուրոր չուզենք, այնտեղ պետք է ուղարկե, դա մենք տաստիրակում ենք ոչխարի դասարանում, որպեսզի հասնենք Քրիստոսի ուզած հասակին։ Սուրբ, սուրբ օգու դպրոցը սա են սովորեցնում, ինչպես քեզ ուզում ես սրդանց սիրեն, դու պետք է սիրես, եթե ուզում ես, որ քեզի լավը անեն, դու պետք է անես, դա սա ոսկե կանոնն է, մինչև Սուրբ Օգին չազդե մեր վրա, չտաստիրակի մեր ներքնաշխարհը, մենք չենք կարող ընդունել և ապրել ճշմարտության մեջ, կարող ենք խոսքով ասել, շատերին քարոզել, բայց ինքներս չապրենք դրա մեջ, թող Աստված փառավորվի սիրելիներ, մեր ուրախությունը Քրիստոսն է, փառք Աստծուն, որ երկինքը պատրեց վարիճավ, համաձայնվելով որը կամքին եկավ մարդասան մարմին ակավ, ինձի և քեզի նման գազաններին, որ մենք ժառանգել ենք Ադամից, դաստիրակելու և օրինակելի մարդ պատրաստելու, որ մենք կայլի հոգեբանություն ունենք, գիշադիչ ենք, և հիմա դարանք խոնարհքար, և խոնարհքարից հետո արդեն մենք չապուած վիճակով պետք է լինենք ոչխար։ Եվ ոչխարը ընդունակ է անձրևին, ցրտին, դիմանալու և այլն, բոլոր սենգնեղ ժամանակաշրջանները սիրով տանելու։ Բայց կարը ընդունակ չէ անձրևին, ցրտին, նա կհուզվի և կսատկի։ Սա մարմնավոր կարի համար եմ ասում։ Բայց երբ որ ոչխար դարավ, նա ընդունակ է բոլոր դժվարությունները տանելու։ Հիմա սա վերագրենք մեր վրա, յուրականչուրիս վրա, որ մեզի պետք է հասունանալ հասնել Քրիստոսի ուզած հասակին, ինչպես նույնիսկ եմ ասում առաքյալն ասած առաջի Կորինթացիս 11 առաջինում, ինձի նմանվեք ինչպես ես Քրիստոսին, թող Տերը փառավորվի, զորացնե ասված մեր ներքնաշխարհը, մեզի սիրո կապերով կապելով սիրելիներ, որովհետև սիրելիներ, մենք հզոր Աստծո բազուկի տակ պետք է խոնարհվենք, ինչպես կարդացինք Երեմիա մարգարության 23:29-ում գրված է, միտե իմ խոսքը սկրակի պես չէ, կամ աբարաժը ճարտող մուրճի նման, մեր ներքնաշխարհի այդ աբարաժոտ տեղերը և կրակով հայտնվեց, որպեսզի սատանայի գործերը քանդե։ Սիրելիներ, և մեր ապարասիրտը փշրելու, և մեզի մեր միջից Աստծո խոսքը անեց բոլոր մոլախոտները, փշերը, քարերը, և պարար թող պատրաստես, որպեսզի իրեն խոսքը աճի մեր մեջ։ Հովանու ավետարան 12:24. Եթե ցորենի հադը հողի մեջ ընկնելով չմեռնի, մեննակ կմնա, եթե մեռնի, շատ պտուղ կուտա։ Սիրելիներ, այնպես էլ մենք, եթե մեղքի և անողնությունների համար մենք չմեռնենք, աշխարհի բռնած ճանապարհների համար չմեռնենք, մենք չենք կենտանանա և պտուղ չենք կարող տալ։ Թող Տերը փառավորվի սիրելիներ, եթե քո ջանքը տրած Սուրբ Հոգու ներկայությամբ, իրեն զորությամբ դու չպայքարես, սիրելիներ, այս օգուտը դու չես ստանա, և Քրիստոսը քեզի չի ասի բարի ավատարիմ ծառա, միայն Աստծուն նվիրվելով դու այս կարող ես ամենին տիրանալ, բարի եմ հավատարիմ անունը կոչվելը, որ Քրիստոսը մեզ պիտի կոչե յուրականչուրիս, եթե մենք ճանք չանենք,
Ai tavi de nagan kyankis kzergvenk sirelner. Menk hamarzak asenk. Ինչպես գրված է Եբրայեցի 10:39-ը. Բայց մենք ետ չենք կանգնի, որ կորցվենք. Հաբակը հավատանք, որ պիտի փրկվենք, թող Տերը փառավորվի. Այդ հաղթությունը տալիս է Հիսուս Քրիստոս. Տիրոջ անունը մեծարենք, սիրելիներ. Ուստի Եբրայեցիներից 12 և 13 համարներում գրված է. Ուստի թուլցած ձերկեր, տկար ծունգեր և շիտակ ճանապարհներ փնտրեցեք ձեր ոտքերին, չլինի այն, որ կաղը խոտորվի, այլ նա մանավանդ բժշկվի, խաղաղության ետևի եղեք ամենու հետ, առանց սրան, որևիցե մեկը Աստծուն պիտի չտեսնե. Սա մենք ընդամենը ստանում ենք, երբ որ սովորում ենք Սուրբ Հոգու դպրոցը և լավագույն ապագա ենք ունենալով, վերջացնելով անմնացորդ նվիրվելով Աստծուն և հոգու զորությունով հաստատվելու ենք ներսի մարդու մեջ, փառք Տիրոջը սիրելիներ. Միակ ճանապարհն է մեր փրկության, որ մենք Աստծուն հուսացած, կրտնած նրա ողորմությանը և նրա զորությանը, մենք կարող ենք աջել և հասնել փառք Տիրոջը սիրելիներ. Ինչպես կսեց Սուրբ Հոգին, որը գրված է Եբրայեցիներից 3:7-8 խոսք. Եթե այսօր ձեր նրա ձայնը կլսեք, ձեր սրտերը մի խստացրեք. Բարգացնելու ժամանակին պես, ինչպես ձեր հայրերը լսեցին և բարգացուցին. Բարգացնել կնշանակե հետաձգել քո ապաշխարությունը, ռիալությունը Աստծուն հանձնվելու. Թողեք ձեր բոլոր մարմնավոր գործերը, մարմնավոր սրտի կապվածությունները, որոնցով դուք հրապուրված եք, որին փապագում եք, և պլաններ ունեք, մշակում եք այդ պլանները իրագործելու, բայց թողել եք ձեր հոգևոր տունը ավերակի մեջ. Աստծո խոսքը կլինի առաջնային ձեզի համար փապագելի և ուշադրության կենտրոնում. Փառք Տիրոջը սիրելիներ, ես համապատասխան Աստծո խոսքին շարժվում եմ այնպես, ինչպես Աստված է ինձի ասում. Ինչպես Աստծո խոսքն է ինձի առաջնորդում. Մտածում եմ իմ ոչ լիարժեք անձը, անպիտան անձը, բերել Աստծո Սուրբ Հոգու ներքո մշակվելու, դաստիարակվելու, Տիրոջ անունը փառավորվի. Եսայի մարգարության 44:24. Այսպես կսե քո Տերը, քո Փրկիչը, քեզի մորդ արգանդի մեջ ձևակերպող Տերը այսպես կսե. Քեզի բոլոր բաները արեցի. Այսին Աստված իրեն բոլոր պարտականությունը կատարել է. Ոչ թե խոսք է տվել մեզի կատարել է, հաբա խոսք չի տվել, բայց կատարել է, սիրուս տրտված. Բայց մենք խոսք ենք տվել, բայց հետ ենք կանգնե որոշակի մարդիկ. Որոշակի մարդիկ կաղում են, որոշակին էլ ծգտում են Աստված պաշտության մեջ հաստատվել և հասնել Քրիստոսի լման հասակին, փառավորվի Տիրոջ անունը. Շատերը կանչված են, բայց քչերը ընդրված են, ջանկերա, որ հանգիստը մտնես. Շատերը պիտի ուզենան, պիտի չմտնեն. Եզեկելի մարգարության մեջ 16-րդ գլուխ 6-րդ խոսքում գրված է. Եբ քո քովետ անցա, քեզի մեջ, քեզի այրան մեջ թատախված տեսա. Եբ որ քեզի այրան մեջ թատախված տեսա, ապրի ստեցի.
Նա ոչ թե անարգեց մեր կողմից անցավ գնաց, որ դու քո մեղքերի հանցանքների մեջ ես, դրամայ տարապում ես, հապա ողորմություն արեց. Աբրիս էտի. Սիրելիներ, Ղուկասու ավետարան 10-րդ գլուխ 34-35 խոսքերը քեզ դրաստին, այսինքն իշու վրա այն կահավորված տեղը, որ մարդիկ նստում են, համետ է կոչվում, դրեցի իմ համետի վրա տարագա մոտագա պանդոգը, քեզի համար հոգ տարա, վճարեցի քեզի համար, որ դու ապաքինվիս. Մենք ականատես եղանք Քրիստոսի կատարած աշխատանքը մեր կյանքում. Նրա անունը փառավորվի, ինչ հրաշալի գործ է կատարել. Դրա համար էլ գործ կարակելոց 17:30-ում ասում է Աստված ձեր բոլորի տգիտությունները անտես անելով կանչում է բոլորի տաբաշխարության. Մենք պտագետ ենք եղել. Եվ տգիտության մեջ ապրել ենք, բայց Աստված ժամանակին, երբ որ մենք լսեցինք Աստծո խոսքը, Աստված ժամանակին մեզի կանչեց իրեն որոշված ժամանակով. Մեր տգիտությունները մեր վրայից վերցրավ, ներում շնորեց և կանչեց մեզի ապաշխարության. Արագած 5:21 Մարդոնց բոլոր ճանապարհները տիրոջ աչքերու առջև են և նրանց բոլոր շավիղներին ինքը կհսկե։ Աստված գիտե մեր նստելը, վերկենալը։ Եզեկիելի 11:5-ում գրված է, անկամ ձեր մտքից անցածը գիտե։ Փառ տիրոջը, սիրելիներ, աղաչում եմ ձեզի, քույրեր, եղբայրներ, որ ձեր մարմինները ընծայեք Աստծուն որպես կենդանի զոհ, որովհետև Երեմիա մարգարության 17:10-ում գրված է, ես տերը սրդերը կքննեմ, երիկամունքները կփորձեմ. Մարդու սրդի համեմատ, իրեն ցանկությունն է համեմատ, հադուցում պիտի ունենեմ. Քուսի հետ ինչի է պապագում Աստված պաշտությանը, պիտի հադուցանե քեզի բարի ավադարիմ ծառա անունով. Եթե չար, նա կասի, ես քեզի չեմ ճանճնա, եթե քուսադի համատ տադե։ Այսօրվա թեման վերջացնելով, սիրելիներ, շատ ծավալուն թեմա է, բայց ես աշխատա ավելի հակիրճ մոտեցում տալ, որովհետև ես թեման եթե քարոզվի, մանդրամասը ավելի քարոզվի, օրերը և ամիսները չի բավականացնի։ Գոնե մենք արտակնապես և որոշակի է խորապես կարողանանք մենք ծանոթանալ Աստծո խոսքին, թե Աստված մեզի ինչ է պատվիրում, ինչ է մեր անելիկը, մեր բանավոր պաշտոնը։ Ուրեմն ժողովով 12-րդ գլուխ 13-14 խոսքում, այս խոսքի վերջը լսե, Աստուծմե վախեցի ու անոր պատվիրանները պահե, որովհետև բոլոր մարդկանց պարտականությունը ասիկա է, քանզի Աստված ամեն գործ և ամեն ծածուկ բաների հետ թե բարին և թե չարը դատաստանի պիտի բերե։ Ալելույա, փառ տիրոջը, սիրելիներ, բարի գործ և չար գործ ամենն էլ Աստծո առաջ պիտի ներկայանան իրենց կատարած աշխատանքով, կամ գովեստի պիտի արժանանան, կամ է արհամարանքի։ Սիրելիներ, չանք ենենք հանգիստը մտնենք, շատերը պիտի ուզենան նորից իմաստուն, պիտի չմտնեն։ Աստված ողորմե բոլորիս ինձանից սկսյալ, մենք մեր ագաժները խոնարհեցնենք Աստծուն և իրեն շնորհած խոսքին, ինչպես գործ կարակելոց 20:32-ում Պողոս առաքյալն է հորդորում,
este zi echipanele aznumem astăzi e vnașanara schoskin. Vor caroghe te zi șinelu e polor sărpăvaznerie te zi șaranguțiun talu. Amen. Tohtiro ceamnă paravorbi. Haid astăzi o seră. Vorti Iisus Hristos și șinorcă. Sur poco agortav siune. Lini. Mezi bolorii stărderii meci. Aistorie miști. Havidianăs, havideniți. Amen.